խոսում ենք ալի և արևի հողորդանքների մասին, մենք ասկանում ենք ռազմական ագրեսիվ գործողությունների երսկսում, այդ իսկ պատճառով մենք պետք է հիշենք, որ մենք ունենք հզոր բանակ, անկախ նրանից ինչքան ուզում է հակառակորդը հողորդը, մենք ունենք հզոր բանակ, ու ներկայում ունենք գլխավոր շտաբի պետ, որը ի տարբերություն բոլոր որոշումներին, սա միակ իրական ճիշտ որոշումն է եղել բանակի հարցում, եւս, այսինքն որոշում ընդհանրապես կառավարական առումով և որոշում որպես բանակի գլխավոր շտաբի պետ, որովհետև ներկա անձնավորությունը Արմեն Գասպարյանը իրապես լինելով և ռազմական ճանապարհ, մարտական ճանապարհ անցած մարդ, լինելով ազատագրական պայքարի մարդ, ինքը շատ լավ զինվորական լինելով հանդերձ իրապես համապատասխանում է այսօրվա շտաբի պետի, գլխավոր շտաբի պետի պաշտոնին և ինքը իրապես կարող է բանակի խնդիրները բանակը առաջնորդի ճիշտ ուղղությամբ հաղթանակելու, շարունակելու հաղթանակ կերտել։ Եվ դրանով մենք արդեն կարող ենք լինենք բավականին վստահ ու ամուր հաջորդ հաղթանակների մեջ։ Բայց ինչ վերաբերում է Ալիևին, ես ընդհանրապես Ալիևին կարծում եմ բոլորին հարց էր առաջացել, ինչի համար Ալիևը խոսում է ռուսերեն, այլ ոչ թե իր մայրենի լեզվով, և ինչի համար ինքը խոսում էր և նույն ձևով խոսում էր իր պաշտպանության նախարարը ռուսերեն, այսինքն իրենք փորձում էին իրենց մանիպուլյացիոն ինֆորմացիոն դաշտով լսացնել այդ ինֆորմացիաները, քարոշչությունը իրենց, ուզում էին անել մեր ժողովրդի և ընդհանուր առմամբ բոլոր ռուսալեզու հասկացող մարդկանց և այդ թվում Հայաստանի Հանրապետության բնակչությանը։ Ես կուզեմ ասել Ալիևին, որ առաջի հերթին թող ինքը զբաղվի, ու ընդհանրապես թող ինքը միայն ու միայն զբաղվի իր իշխանությամբ և իր կառավարությամբ, այդ թվում և իր պաշտպանության նախարարով, որովհետև ես ուզում եմ մեջ բերեմ իր պաշտպանության նախարարի խոսքերից, երբ որ ինքը խոսեց, որ ասեց իրենք հաղթահարել են սոցիալական հիվանդությունները, սա ցայլնեի բալիզմ, գնելով շարֆեր, տաքսապոգներ, ձեռնոցներ, ես ուզում եմ մեջ բերեմ հասկանալու համար բոլորին ինչ անշանակում սոցիալնեի բալիզնի, դա առաջին հերթին տուբերկուլոզ, սիֆիլիս, ռախիտիզմ և այլն, և երկրորդը ագրեսիվնես, ավտատարիզմ, ավտարիտարիզմ, ալկոգոլիզմ, ֆաշիզմ և այլն։ Հիմա երկու պարագաներում էլ մենք ունենք քանդված խորապես, ջարջախված բանակի հետ գործ։ Եվ եթե Հասանովը խոսում էր առաջի կետով, տուբերկուլոզ, սիֆիլիս, ռախիտ, շատ տխուր է իրենց բանակի վիճակը, իսկ եթե խոսում են երկրորդ տարբերակով, մի ունենա ոչ մի իրենց արդարացում չկա, բոլոր պարագաներով իրենց բանակը ջարջախված ու տխուրը։ Ու երբ որ իրենք խոսում են, որ 2015-16 թվականներին ջարջախել են մեր բանակը, բայց այդ դեպքում ես հարց եմ տալիս նույն այդ Հասանովին, քեզ ինչ է խանգարում լինելու Հայաստանում, ով է քեզ խանգարել, եթե ջարջախված բանակը։ Այսինքն մենք հասկանում ենք հետևյալը, որ իրապես մեր Հայոց բանակը ամուր է և ամուր կանգնածը սահմանում, ու դրանով իսկ մենք պետք է հասկանանք, որ մենք չունենք այդ հարցում խնդիր։ Իսկ ինչ վերաբերվում ընդհանրապես Ալիևին, ես կուզեմ Ալիևին միգուցե և ռուսերեն պատասխանեն, որպեսզի ինքը կարողանա հասկանա դա, որ եթե իրեն որոշ մարդիկ կիրթի տեղ են դրել, դա չի նշանակում, որ ինքը իրականում կիրթը, ու դա չի նշանակում, որ ինքը պետք է կարողանա, եթե հիացած են եղել իր կրթության որոշ մարդիկ, դա չի նշանակում, որ հայ ազգն է հիացած իր կրթության և հայ ժողովուրդն է հիացած։ Հայ ազգը և հայ ժողովուրդը միշտ կանգնած է իր բանակի կողքին, ու ինքը միասնական է բանակի հետ։ Ու անկախ նրանից կառավարության
աթորին հայտնված ովքեր կլինեն իշխանության աթորներին հայտնվածները, որոնց ներքաղաքական մեր խնդիրները մենք ինքներս ենք լուծում, մեզ հարկավոր չի, որ որևիցե մեկը իրավունք ունի քիթը խոթի, առավել ևս Ադրբեջանը եւ Ադրբեջանի ղեկավարությունը քիթը խոթի մեր ներքաղաքական խնդիրների մեջ, որտեղ դա մեր խնդիրներն են եւ դրանք մենք ենք լուծում, այլ ոչ թե դուք։ Դուք իրավունք ունեք քիթներդ խոթելու։ Ինչ վերաբերվում է Ալիևին, я считаю, что тот президент и та сила, которая агрессор, который начинает войну, он никогда не знает исход войны, где она закончится. И я хочу сказать следующее, что если на этот раз вы начнете войну, то мы войну закончим на вашей территории, в глубине, и вы как в 94-м и в 2016 году просили мира, на этот раз мы будем настаивать, и никто не помешает нам в этом, чтобы настаивать на вашу капитуляцию. Если ваша армия, вы народ, который десятилетиями продолжаете передавать власть от сына к сыну, от отца к сыну, и продолжаете эту рукопись таким способом. У вас, ваш народ находится в сильном заблуждении и в сильных вдавках. Ваш народ авторитаризме, он подавляется. И если вы думаете, что тот солдат, который не знает свободу, не имеет свободу, он может выиграть войну, вы очень сильно ошибаетесь. Դուք համաձայնեք Պարուշակարյանցի ասացիթ, որ երբևէ այսպես լրտի չեն պահե, բայց ես հիշում եմ միշտ են ասել դուք, որ կամ եստեղ թե խմենք եւ այլն, ինչը նկատի ունեք եւ խմելը ես էլ եմ ասել, ես եկա կամ ի՞նչն է, այսինքն մեզ մաքսանեկության, գողության, անցագործության մեջ մեղադրելը, դա է արտահոց։ Բնականաբար։ Համաշխարհային պրակտիկայում չունտուրված ձեր Նույնիսկ պատերազմով երկրները, դուք հիշում եք, որ Հիտլերը ասի Ստալինը մարդասպանական ասեմ գողը, Մաքսան։ Ես դից բաներ չեմ հիշում։ Դուք հիշում եք, որ նույնիսկ ասեմ Իրաք, Իրանի պատերազմի ժամանակ իրար ասեմ փոխարինված ասեմ տեղադրանքներ, ինչ որ հանցագործություն կատարելու մեջ ներկայացնել։ Չի եղել։ Արաբները ինչքան որ չեն կրվում Իսրայելի հետ, ես չեմ ասել, որ արաբները ասեն, որ որևէ մի Իսրայելի նախագահական վարչապետը գողը, Մաքսանունգը եւ այլն։ Սա արդարոց դեպք է միջազգային հիվանագիտական քաղաքական պրակտիկայի համար։ Ու դրա համար ինչ է մոռանում երևի թե մեր սորը իշխանավորը կամ մեր ժողովուրդը։ Տասնիններորդ դարով ընդհորում Եվրոպական մշակույթի, եվրոպական քաղաքական աշխարհի ներկայացուցիչների կողմից հնչել էր մի հետաքրքիր նրբություն. Քրտված թուրքը ավելի վատ կամ չքրտված։ Ո՞նց են մոռացել։ Հիանում եք երեկակությունից, թե ինչ եք անում, բայց դուք մոռացել եք կոպիտ ասած ինչ որ ասվել է վաղուց։ Ձեր կարծիքով Գևորգյան, ինչու նախ արձագանք չեղավներ իշխանությունների կողմից եւ կամ եթե եղավ այսպեսի արձագանք արմենի նախարարի մամուլի կարգով։ Ես նորից եմ կրկնում, որտեւ այսօրվա իշխանությունը գտնվող անձին անուժ են եւ իրենց ընդհանրապես կարճուն են պայքարի եւ ազատագրական պայքարի, իրենք չեն գիտակցում։ Սա թուլությունից է գալիս, անգիտությունից է գալիս, թե ծրագրից է գալիս, որից այդ հարցը տալու։ Դա եւ թուլությունը, եւ անգիտությունը, եւ կան ծրագրեր։ Եւ կան ծրագրեր։ Իսկապես կա այդպիսի, դուք ունեք այդպիսի տպավորություն, որ ինչ-որ փորձագետներից մեկը կարետորիկ այդպիսի հարցեր բանալը, որոնց որ թե Նիկոլ Փաշինյանը խնդիր է դրել ժողովրդավար դարձնելու Ադրբեջանի ժողովրդին։
Գիտեք, իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը նույնիսկ ինքը հստակ չի գիտակցում, ինչը այս պահին անում Հայաստանի Հանրապետությունից, որ փորձել է խաղաղության, խաղաղասիրության կոչել։ Չէ, նորություն չի, մենք էլ տեսել ենք 90-ականներին, դեռ նոր բան չկա։ Ասում ստեղ համավերելով, որ նախ է որ աչինքի պատմության մեջ արդեն չի մտնել դերակատարության, քանի որ իր դերակատարը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, ես չեմ մոռանա, պատերազմ տեղ խաղաղություն, բաց նամակ հասարակությանը, շատ լավ եմ հիշում, պատերազմ տեղ խաղաղություն տեսում ենք, ձեր խաղաղություն ուզած ասենք ճանապարհը բերում ու պատերազմը։ Ճիշտը ավելի վստահ հնչեցրած, Վահեմի հնչեցրած կարգախոսը, ուզում ես խաղաղություն, պատրաստի պատերազմը։ Հին Հռոմից է գալիս էդի, ու դեռ ոչ ոք չէ փորձել փոխել ասենք էությունը այդ արտահայտության էությունը, որտեղ իրոք, եթե ուզում ես, որ լինի խաղաղություն, դինես այնքան ուժեղ պատրաստ, որպեսզի թշնամի կամ հավանական թշնամի, չէ էլ մտածի հարձակվի քո վրա, սա է խաղաղության գործոնը, վախի մեջ պահի հակառակորդին, որ ինքը չմտածի նույնիսկ ռազմական ճանապարհով, ինչ որ մի հարց լուծել, ոչ թե զինաթափվենք, զինաթափվելը բերել է ուրիշ բաների, կոտորածների։ Պատերազմ և խաղաղության այս գաղափարախոսությունը կրկին օրակարգ բերվեց Արման Բաբաջանյանի և Արցախի նախագահ Հարայք Հարությունյանի հետ տեղի ունեցած հանդիպումից հետո, որը շրջանառվեց մամուլում, ապահերկվեց, բայց այս շրջանառողը Արման Բաբաջանյանին պատկանող լրատվամիջոցներ։ Սա վերաբերյալ ուզեի երկու բանախոսների կարծիքը, հա, ըստ ձեզ սա պատահականություն էր, հատուկ էր արված և որն էր Արցախի դիրքորոշումը այս դեպքում։ Երկու տարի շարունակ ես խոսել եմ ու բարձրաձայնել եմ, որ այսօրվա իշխանությունը ապազգային իշխանություն է, և նրանք իրենց բոլոր քայլերում, եթե ունեն ծրագիր, այդ ծրագիրը նույնիսկ ամբողջական չի, բայց այդ ծրագիրը հաղթանակած չի, հաղթանակը կերտելու ծրագիր չի, այսինքն ծրագիր, որը չի բխում մեր հայ ազգի շահերից։ Սա հստակ մեսիջը, որովհետև հակառակ պարագայում, հստակ դիրքորոշումն է, որտեղ հակառակ պարագայում, եթե մենք ուզում ենք ունենալ հաղթանակած այսօր իշխանություն, մենք պետք է չպարագտենք ներքաղաքական խնդիրը, մենք պետք է չթուլացնենք ազատագրական պայքարի հերոսներին և չփչացնենք այդ էլիտան, դրանով իսկ չհարված էինք բանակին, այսինքն ես ոնց որ միշտ որ ասել եմ, հարվածելով անձին, թիրախավորելով անձին, հարվածում են ինստիտուտներին, և այդ այս ինստիտուտների մեջ եղավ և բանակը, և այդ ինստիտուտների մեջ եղավ եկեղեցին և բոլոր ինստիտուտները, այդ և ամենախորը հարվածը հասցվեց մարդուն ներսին, այսինքն ընտանիքին, խոցելի դարձրեցին ընտանիքը, բերելով այլասեղումը և ընդունելով այլասերված օրենքները, այսինքն բերելով դաշտ։ Նույն ժամանակ, երբ որ վարչապետը խոսում էր սերապոխվածների մասին, ասելով, որ իր պաշտպանության ներքո են և իրենց մարդ կոչելով ու մարդ են, հիմա ինչ պետք է անենք այս մարդկանց հետ, երբ եք ոչ մեկ հարց չի արել բարձրացրել մարդ են, թե մարդ չեն։ Մեր երկիրը գտնում է ուրիշ իրավիճակում, մեր աշխարհընկալում է ուրիշ տեսակյա, մեր ազգային ինքնությունը ուրիշ տեսակյա, մեր երկրի ղեկավարը պետք է մեր ազգային շահից խոսի, մեր տեսակից խոսի, ըստ դրան կարողանա քայլել, ոչ մեկ չէր քննարկում, նրանք լավն են, վատն են կամ ոնց են, ինչ են, բայց հարկավոր չի տալ հնարավորություններ, որպեսզի նրանք ավելի ու ավելի հիմնավորվեն և իրենց ավելի լավ զգան ու երկրում, այսինքն նման մոտեցումով քանդում ես և կոմերսը ընտանիքին հարվածելով, իսկ այդ իշխանությունը, որը հարվածում է բանակի եկեղեցուն և ընտանիքին, ինքը չի կարող լինի ազգի շահից բխող։ Ավելացնեմ միայն մի բան, եթե ճիշտ եմ հիշում,
ահա ստեղ մի սերունդ ներկայացուցիչ եմ ստացել, թողելու բոլոր հետաքրքրությունները, կյանքի զվարճանքները եւ այլն, գնացել եմ նետվել պատերազմը օրեկան, քանի անգամ կյանքը ռիսկի ենթարկել։ Այն ժամանակ, որ արդեն պատերազմը նույնիսկ ավարտեցել, այն ենթադրենք 94 թվականից, Ռադադարի ստորագրումից։ Տարբեր կարգի բաբաջանները եւ այլն, եւ այլն, այս գանունները չթվարկեն շատ են կառավարության մեջ կամ պատգամավորների մեջ։ Կեղծ, ոչ կեղծ, ամեն ձև, ձևակերպում էին, որ նա հիվանդ են, չեն կարա ծառայեն բանակում։ Այսօր առաջնակ Նամանը Արման Բաբաջանյանի գործերը լավ բացահայտվել են ամլախ։ Հենց այն վաղը։ Հիմա եթե այդ նման կարգի մարդը փորձում է նորից վերադարձնել այդ կեղծարար օրակարգը, խաղաղություն թե պատերազմ, պարզ չէ ինչու, որպեսզի ինքը իրեն ընգած, անցած ճանապարհը արդարացնի, որ նա դասալիկ չէ, որ նա ուկլանիստ չէ, որ նա լավ մարդը իբր թե։ Դաբնականը, վախկոտներ, դավաճաններ, էլ չեմ ասում ուրիշ բան, վախկոտ ու դավաճան, դա հերիքը, որ նա հայ, արդեն կոչվել, իրավունք չունենա, վախկոտ ու դավաճան, միայն այդպես, կտրոք, ափսոս, որ նա պատմությունը վատ է ուսումնասիրել, եթե իրան չեն գնդակահարել ու վարդ, բայց պիտի գնդակահարեին։ Շատ լավ։ Որովհետև պատերազմի օրենքները ուրիշ են։ Առանց հրամանի նահանջել ես, տեսեք է, զորակոչվել եմ, առանց հրամանի ես նահանջել, գնդակահարություն։ Բա ո՞նց ենք ասացրել ֆաշիստական Գերմանիայի առաջ խաղացումները, այդտեղ։ Եթե ժամանակ ունենք, հա, եզրափակ։ Մի հարց կարճ փոխում եմ։ Այո, ունենք այնինչ ունենք ստեղծված իրավիճակից, որն եք տեսնում ելքը, հա, ընդդիմադիր ուժերը կարծես բոլորը չեն համախմբվում, կան փոքրիկ միավորներ, տեսնում ենք անցած շաբաթ, հա, համադրական դատարանի դիմաց հարցակումներ եւ այլն եւ այլն, հանրային, այսպես ասած, բողոքի ալիք չի բարձրանում, ինչին ենք սպասում։ Իրականում շատ շուտով համախմբումը տեղի կունենա, որովհետև այն ինչ որ հիմա կատարվում է եւ այն քաղաքական բեսպրիցելը, որը տեղի է ունենում Հայաստանում, այս ամենը արդեն ոտքի անում բոլոր գիտակից ուժերին եւ համախմբումն է, որպեսզի, որովհետև ներքին ամբիցիաները արդեն գտնվում են երկրորդ, երրորդ պլաններ, որտեղ առաջի հերթին առաջի խնդիրը մեզ համար բոլորիս համար մեր պետականությունը, մեր ազգային ինքնությունն է վարել։ Եվ եթե հարցը կանգնած է երկրի եւ պետականության հարցի շուրջ, ազգային ինքնության լինելու եւ չլինելու հարցի շուրջ, որտեղ արդեն չկան ամբիցիաներ եւ բոլոր են ուժերը, անկախ իրենց ուժեղ լինելուց, անկախ իրենց պրոֆեսիոնալիզմից, եթե նույն ժամանակ իրենք չեն պատրաստվում համախմբվել, դա պետք է գիտակցել, որ հայ ժողովրդի, հայաց պետականության շահերից չի բխում, իսկ այդ ուժերը արդեն իրենք իրենցով դուրս են մնում քաղաքական գործընթացներից։ Եվ ես վստահ եմ, որ շատ շուտով այդ համախմբումը տեղի կունենա, որովհետև նորից են կրկնում բոլորիս համար խնդիրը երկիր ու պետականություն։ Եվ այդ հարցում չկա երկու հարցի։